Հայաստանի ֆինանսների նախարարի տեղակալ Վահան Սիրունյանը 2023 թվականի հունվարին կոռուպցիայի կանխարգելման հազարժողով է ներկայացրել պաշտոնը ստանձնելիս իր գույքի և եկամուտների հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք փոխնախարարը հայտարարագրել է միացյալ սեփականության իրավունքով մեկ բնակարան և մեկ ավտոտնակ Երևանի Ավան վարչական շրջանում։ Բացի այդ, նա հայտարարագրել է նաև մեկ բնակարան Երևանի կենտրոնում, որին փաստաթի տիրապետում է 90 օրից ավելի։ 2022-ի տարեսկզբից մինչ պաշտոնը ստանձնելու օրը Սիրունյանը որպես եկամուտ հայտարարագրել է 5.562.352 դրամ ձեռնարկատիրական գործունեությունից ստացված եկամուտ EAAC ընկերությունից, 232.900 դրամ քաղաքացիա իրավական պայմանագրերից ստացված եկամուտ Avenue Consulting Group-ից, 979.687 դրամ քաղաքացիա իրավական պայմանագրերից ստացված եկամուտ Ասիական զարգացման բանկից, 19.888.616 դրամ քաղաքացիա իրավական պայմանագրերից ստացված եկամուտ Մաք զարգացման ծրագրից, բացի այդ նա հայտարարել է նաև իր կողմից Մադլեն Սիրունյանի և Դավիթ Սիրունյանին տրամադրված 1.236.000 դրամ։ Փոխնախարարը հայտարարել է նաև երրորդ անձի պատկանող 10.500.000 դրամ ավանդ, որից փաստացի 5% է ստանում։ Պաշտոնը ստանձնելիս նրա բանկային հաշիվներին եղել են 13.150.741 դրամ և $6,000, իսկ անխիկ միջոցները կազմել է $10,000։